Նախորդ տարվա օգոստոս ամսից մեկնարկած Կապանի համար 1 երաժշտական դպրոցի նորոգման աշխատանքները մի քանի օրից կհատեն եզրագիծը եւ վերջապես աշխարհահռչակ կոմպոզիտոր Արամ Խաչատրյանի անվան մշակութային այս կրթօջախը պատշաճ կերպով կներկայանա հանրությանը։ Այսօրվան երկար ենք սպասել, ասում է երաժշտական դպրոցի տնօրեն Լիլիա Վարդանյանը։ Մեր դպրոցն ունի շուրջ 63 տարվա պատմություն, իսկ այս մասնաշենքում իր գործունեությունն է սկսել 1972 թվականից, և մինչ այսօր ոչ մի անգամ կապիտալ վերանորոգում չի կատարվել դպրոցում։ Ուրեմն 2014 թվականի դեկտեմբերին Երևանում մշակույթի բնագավառի աշխատակիցների և վարչապետ Հովիկ Աբրահամյանի հետ հանդիպում տեղի ունեցավ, այնտեղ էլ ներկայացրեցինք, առիթից օգտվելով ներկայացրեցինք մեր դպրոցի հիմնախնդիրները, ճիշտն ասած շատ ուրախացանք, որ արագ արձագանք գտավ, անմիջապես որոշում կայացվեց 2015 թվականի պետբյուջեից միջոցներ հատկացնել դպրոցի վերանորոգման համար։ 56 միլիոն դրամ է արժեցել դպրոցի հիմնանորոգումը, գումարը հատկացվել է պետական բյուջեից, շինաշխատանքներն էլ ընթացել են երկու փուլով։ Առաջին փուլով տրամադրված միջոցներով հիմնականում հիմնանորոգվեցին երկուսանհանգույցները, դասասենյակները մասամբ, փոխվեցին պատուհանները, վերանորոգվեց դահլիճը, միջանցքը և փոխվեցին էլեկտրական հաղորդալարերը։ Այնուհետև երկրորդ փուլով արդեն փոխվեցին դպրոցի դասասենյակների դռները, ամբողջ մանրահատակը։ Կապանում առաջին երաժշտական դպրոցն է, որն ունեցավ լոկալ ջեռուցման համակարգ և հաջորդ ձմեռը դիմավորելու է առանց փայտե վառարանների ու ծուխումների։ Ամենակարևորը կառուցվեց առանձին կաթսայատուն և տեղադրվեց լոկալ ջեռուցման համակարգ։ Ինձ թվում է ամենակարևորը սա է, որ այսուհետ դպրոցը պետք է ջեռուցվի ոչ թե նախկինի պես փայտե վառարաններով, այլ լոկալ ջեռուցմամբ։ Սա ինձ թվում է մեծ նվեր է ոչ միայն մեր կոլեկտիվին, ոչ միայն մեր դպրոցին, այլև մեր քաղաքին, քանի որ աշխարհահռչակ կոմպոզիտոր Արամ Խաչատրյանի անունը կրող երաժշտական դպրոցն արդեն վերջապես իր արժանի տեսքն ու ներքին հարդարանքը կունենա։ Շինաշխատանքներին զուգահեռ ընթացել է նաև դասապրոցեսը, այնպես ենք կազմակերպել, որ մեկը մյուսին չխանգարի, ասում է տնօրենը։ Միաժամանակ ընթանում էին և շինարարական աշխատանքներ և դասապրոցեսներ ընթանում, փորձեցինք այնպես անել, որ մեկը մյուսին չխանգարի, ծնողները դժգոհ չէին, փորձեցինք նաև տաքացնել էլեկտրական տաքացուցիչներով, մի խոսքով ուսումնական պլանով նախատեսված բոլոր միջոցառումները կարողացանք ժամանակին կատարել։ Ամենով հանդերձ կրթօջախն այս ընթացքում նաև հաջողություններ է արձանագրել։ Այս պայմաններով մենք կարողացանք այս տարի ևս, ինչպես ամեն տարի, մասնակցել Գյումրի վերածնունդ միջազգային 8-րդ մրցույթ փառատոնին։ Դպրոցից մասնակցեց դաշնամուրային բաժնի աշակերտ Սերգեյ Հակոբյանը, շատ լավ տպավորություն է թողել, ճիշտ է, պաշտոնական տվյալներ դեռ չունենք, բայց ինձ թվում է արդյունքները գոհացուցիչ կլինեն։ Գալիք սեպտեմբերին երեխաների մեծ հոսք կունենանք, վստահեցնում է տնօրենը։ Այս տարի աշակերտների մեծ թիվ կարձանագրենք ընդունելության ժամանակ, որովհետև արդեն արձագանքներ ունենք և երեխաներն էլ մեծ հաճույքով են արդեն գալիս, նույնիսկ ծնողները գալիս են, չեն ուզում գնան։ Փաստորեն 234 երեխա շարունակելու է հաճախել երաժշտական դպրոց, արդեն այլ տրամադրվածությամբ ու առավել ոգևորված, նրանք ամեն ինչ կանեն նորոգված ու գեղեցիկ դպրոցին նորանոր հաջողություններ պարգևելու համար։ Այս պահին դպրոցի համար որպես հրատապլուծման խնդիր մնում է նոր գույքի ձեռքբերումը, ինչի համար տնօրենն արդեն իսկ քայլեր է ձեռնարկել, երաժշտական գործիքների պակաս չունեն։